ուզում ներկայացնել ձեզ մի էջ, որը նորություն է մեր նոր հաղորդման մեջ, եւ այսպես պատկերացրեք սերիալ։ Ուզում եմ բեմ հրավիրել Նարեկին։ Նարեկ, այդ սերիալի գլխավոր դերասանն է։ Խնդրում եմ նայեք Նարեկի մեղմ ասած դեմքին եւ դու կհասկանաք ինչի մասին է խոսքը։ Սերիալ գլխավոր դերասանը Նարեկն է, ես ռեժիսորն եմ, եւ այսպես VTV եթերում սերիալ։ Սիրո գործը եւ խրտինը եւ դժվար, սիրո սիրտը փշերով է պարուրված, հարստի շնշող պահվածքը, աղքատի դալու քայացքը չեն կարող Չհասկացես, ես իր ձեմ եք բարևում, ես խիչ ես բարևում, միատ երկրոր դուբլ գնաց բարևը։ Բարև, պարոն բե։ Ապրեք, ապրեք, սովոր լս ձեները, թե լիտ կրծելու եք ներպես, թե կսս կերելու եք ողնուղերս։ Սովորել եք, ապրեք, ուրեմն գնում ենք սցենարի, աղջիկը նստած է կրավատին, նստի ապել, դու լուսամուտից հելում ես, Վիգենը հելմա լուսամուտից, գնաց մատոր։ Բարև Հայկուի, ինչպես ես։ Բարև Վիգեն, այնպես էի քեզ կարոտել։ Ես էլ քեզ էի շատ կարոտել Հայկուի, այնպես ուրախ եմ, որ վերջապես հանդիպեցին Հայկուի։ Ես էլ եմ շատ ուրախ Վիգեն, բայց կամի բայց Վիգեն։ Ինչ բաց Հայկուի, չէ որ ես քեզ սիրում եմ Հայկուի եւ ուզում եմ, որ մենք միշտ միասին լինենք։ Ստոպ։ Արայ սիրս զոզվելի է խաղում։ Ես իր զզվելի դերասաններ եմ դուք, պետ ես բատ խաղում։ Օրինակ Վիգեն, խի ես ամեն նախադասության մեջ Հայկուհու անունը տալիս Վիգեն։ Խի ես Վիգեն ամեն անգամ ասելուց Վիգեն, իր անունը տալիս Վիգեն։ Վիգեն թե հայտով ատեն շպվում, որ դենց է սովորը Վիգեն։ Վիգեն մարդկա, որ կո անունը անդա տալիս է Վիգեն։ Արե Վիգեն, արա, անպայման ուզում ես ես սերիալը փակվի Վիգեն, անպայման ես բացառած, որ մարդիկ չնայած ինքը իշնի, որ ես սերիալը փակվի, որի մեր աղջիկը սոված մնա Վիգեն, ես հացիս մայիս ես ելնում Հայկուի, ես զուխում եմ ես զմ ես բերի տամ աղջի, ներմերս կերամ, մայց ես հանգիստ եմ, ներմերս կերել եմ, մայց ես հանգիստ եմ, շարունակում ենք հանգիստ այս են ձիմ նման, դրամատի պայր են մոտ են մապել, մեկ էլ անունը չտաս, անունը միատրս դու ես Քանի որ մեր տանեցիները թեմ են։ Ոչ, Հայկուի, ես այդ ցավին չեմ դիմանա։ Իսկ ես ցավին պետք է մնաս, որով։ Որ ես քեզ չեմ ստանում, որով։ Արա, ես հարցի մայիս ես ձեզ մարա։ Արի, ես ասում Հայկուի։ Որ ես ասում Հայկուի, արա, անկման ասում բենի տու տես, հելի մենք ասա Հայկուի։ Հայկուի։ Ահա, մենք ասա Հայկուի։ Հայկուի։ Ամենակ հավաս Հայկուի Ես Հայկուի, պատանից ներս մտա։ Պատումանից, ինչպես կարող եք դու պատանից ներս մտնել, եթե մենք ապրում ենք 10-րդ հարկում։ Ահա, Վիգեն, գերկունացի չէ հովանավորի գովազդի բանն է, դավայ։ Օ, սիրելի, դու զարմանում ես, ինչպես եմ մարել 10-րդ հարկ։ Ապրես, ապրես։
չէ որ ես ըմբում եմ Եվախնձորի բնական ջութերը։ Ապրես, ապրես։ Որոնք ուղղակի ջերմական ուժ են աղօթքում։ Ջան, լավնա։ Գնա ժամանակի, մոտեսա մերանի խմի ապեն, խմի այդպես, բայլի իրա, յանի բայլի ունեսնակ, մոտեսի հայքո, գնա շիշը պաչի, գնա շիշը պաչի, նոյնի խմի դու պաչի, այդպես աշխատեք, աշխատեք, ապրի միշ գրումնի դկարի, գրումնի աշխատում են էլ ասկրա, դա այդպես աշխատեք, լավնա, լավնա, դսամրետ իգեն, դսամրետ եք սոքը, Ես հակաճառում եմ, որ, օրո։ Ես ըղծում եմ քեզ ինձ մոտ։